Իսկ հեծի մասով իշխանությունների նպատակը ո՞րն է։ Պարզապես ուզում է Սամվել Կարապետյանի ձեռքից խլել հեծը, թե այլ հեռանկարներ էլ ունի։ Տպավորությունն այնպիսին է, որ նրանք դիտարկում են հեծը որպես բավականին հզոր ռեսուրս ընտրական պրոցեսների մեջ կիրառելու համար։ Ուզում եմ հավատալ, որ բանը դրան չի հասնի։ Ուզում եմ վստահել այն մեր աշխատակիցներին հեծի, ովքեր որ մինչև այսօր այնտեղ աշխատում են, որ իրենք կմնան իրենց քաղաքական հայացքների շրջանակներում, քանի որ երբևէ նրանց առաջ որևէ մեկը պարտադրանք չի դրել մինչև վերջին իրադարձությունները, երբևէ որևէ մեկը չի փորձել ազդել վերջիններիս քաղաքական դիրքորոշման վրա։ Ուզում եմ հավատացած լինել, որ դա այդպես էլ կշարունակի մնալ։ Բայց ահա զանգեր են գալիս, որ Ռոմանոս Պետրոսյանը փոխում է հեծի աշխատակազմը, հատկապես վարչության պետեր կամ ղեկավար կազմում պաշտոններ զբաղեցնող մարդկանց առաջարկում են այդ մասին, գրում է մամուլը, առաջարկում են ՔՊ-ին անդամագրվել։ Տեղյակ եք ներսում ինչ է կատարվում, ինչ չափով են այդ փոփոխությունները։ Մասնավոր դեպքերի հետ կապված միայն կոչ կանեմ բոլորին, որպեսզի իրենց իրավունքների խախտման մասին բարձրաձայնեն։